Որոշումը կապված է եղել քրոնիկ շնչառական հիվանդություններ ունեցող անձանց դիմակ կրելու հետ կապված եւ դա որոշակի խնդիրներ է առաջացրել եւ այդ իսկ պատճառով առողջապահության նախարարության հետ խորհրդակցելով որոշում է կայացվել բաց տարածքում որոշ հիվանդություններ ունեցողների համար դիմակի կրելու պարտադիր պահանջը հանել եւ այդպիսի հիվանդություններն են քրոնիկ շնչառական հիվանդությունները, ասթման, թոքերի քրոնիկ աբստրուկտիվ հիվանդությունը, էմֆիզեման կամ բրոնխիտը, ծանր շնչառական անբավարարության առկայության դեպքում, ինչպես նաև երրորդ-չորրորդ ֆունկցիոնալ դասի քրոնիկ սրտային անբավարարություն ունեցող անձինք հանրային բաց տարածքներում կարող են չկրել դիմակ պայմանով, որ վերջիններս իրենց մոտ ունենան համապատասխան հիվանդության փաստը հաստատող բժշկական փաստաթղթեր, եւ այդ բժշկական փաստաթղթերի ձևաչափերը փոխանցվել են ոստիկանությանը, որպեսզի ոստիկանությունը հստակ իմանա, թե դա ինչ է իրենից ներկայացնում, եւ որպեսզի չարաշահման հնարավորություններ այս որոշման նույնպես չկարող թույլ չտանք, եւ պետք է բոլոր այն քաղաքացիները, ովքեր որ ունեն նմանատիպ հիվանդություններ, կրկնեմ, միայն բաց տարածքներում կարող են չկրել դիմակ պայմանով, որ համապատասխան հիվանդության փաստը հաստատող բժշկական փաստաթուղթը իրենց մոտ ունենան, որովհետև ոստիկանությունը հենց դա է ստուգելու, եւ ընդհանուր առմամբ այսքանը։ Պարոն Ղազարյան, այսինքն ոստիկանությունը որևէ բանավոր խոսքի վրա հիմնվելով չի կարող այդ դիմակ չկրելու փաստը համարել հարգելի։ Պարոն Թորոսյան, իհարկե մենք այս ընթացքում հաճախ ենք քննարկում, որ կորոնավիրուսի